իրավական շաբաթ։ Կոռուպցիոն սկանդալ հաշմանդամության կարգը տրամադրելիս մասնագետները լուծումներ են առաջարկում։ Ինչ վիճակում է գտնվում սննդի անվտանգության ոլորտը, արդյոք Հայաստանում արտադրվում է գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ պարունակող սննդամթերք։ 2016 թվականին հերթական կոռուպցիոն երևույթը բացահայտվեց բժշկա սոցիալական փորձագնության գործակալությունում։ Այս համակարգը բավականին խնդրահարույց է, կոռուպցիոն ռիսկերն այստեղ չեզոքացնել կարծես չի ստացվում։ Ինչ լուծումներ են առաջարկում մասնագետները։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Երբեք չի լինում, որ անարդար որոշում կայացվի 2016 թվականի դեկտեմբերի 9-ին միջազգային հակակոռուպցիան օրը լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարում էր բժշկա սոցիալական փորձագնության գործակալության պետ Արմեն Սողոյանը։ Օրեր անց ազգային անվտանգության ծառայությունը նրան ձերբակալեց, քրեական գործի հիմքում կաշառք ստանալու կասկածներ։ Համաձայն ձերբերված նախնական տվյալների, ՀՀ բժշկա սոցիալական փորձագնության գործակալությունում ձևավորվել եւ տևական ժամանակ գործել է կոռուպցիոն սխեմա, որի միջոցով պաշտոնատար անձինք ստացել են կաշառքներ եւ դրանք փոխանցել իրենց վերադասներին։ Բժշկա սոցիալական փորձագնության համակարգում կոռուպցիոն դրսևորումների մասին խոսակցությունները տասնամյակների պատմություն ունեն։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի խորհրդի անդամ Մարատ Ատոմյանը տարիներ շարունակ լսել է համակարգում կոռուպցիոն դեպքերի մասին։ 2012 թվականին այդ ժամանակ վարչապետի պաշտոնը զբաղեցնող Տիգրան Սարգսյանը հաշմանդամության կարգ նշանակելիս աշխատակիցներից կաշառք պահանջելու համար աշխատանքից ազատեց բժշկա սոցիալական փորձագնության գրասենյակի պետ Միշա Վանյանին։ Այս անգամ ԱԱՑ-ն անցավ գործի, սակայն պետերը հեռացվում են կամ կալանավորվում, իսկ խնդիրը դեռ չի լուծվում։ Ինչ անել։ Պետք է իմ կարծիքով, չգիտեմ, ասեն, գուցե դա թվաճով վիրահատական մեթոդ, բայց գուցե ճիշտ կնի դիտարկել այն հարցը, որ համակարգի բոլոր աշխատակիցներին անխտիր ազատել աշխատանքից եւ նոր չափորոշիչների հիման վրա, ուրեմն նոր անձանց ընդունել աշխատանքի։ Սա Վրաստանի օրինակով, իսկ փաստաբան Աշոտ Նուրիջանյանը խնդրի լուծման համար առաջարկում է դիտարկել Մեծ Բրիտանիայի փորձը։ Վարչարարության ոլորտում կա reshuffle կոչվող համակարգ, որը որ վարչական մարմինների աշխատակիցներին այսպես տեղափոխում եւ տեղաբաշխում է, որպիսի կոռուպցիոն ռիսկերը նվազեն, ու այս դեպքում արդեն կան բժշկա սոցիալական փորձագնության գործակալությունը, աշխատակիցներ եւ այլն, այսինքն որպիսի չլճանա եւ կազմերն էլ չլճանան հանձնաժողովների, այսպիսի տարբերակներ արտասահմանում օրինակ կիրառվում են, որպիսի արդեն համագործակցությունը մասնագետների լինի անկախ, այսինքն միմյանց շատ ծանոթ չլինեն։ Մարատ Ատոմյանն էլ հիշում է, որ մոտ 2 տարի առաջ մի քաղաքացի զանգել էր Երևանի հակառակորդության կենտրոն եւ հաղորդել, որ գործակալությունում փաստաթղթեր ներկայացնող անձից համատարած 20,000 դրամ գումար են պահանջում, այսպես ասած մուտքի վճար։ Փորձագետը քաղաքացուն խնդրել է հաղորդում ներկայացնել իրավապահ մարմիներին, եթե ոչ ապա թեկուս կենտրոնին ուղված դիմում, որպեսզի զբաղվեն այդ գործով, սակայն քաղաքացին վախենելով իր համառանցականի հետևանքներից չի համաձայնվել։ Այս տեսանկյունից Մարատ Ատոմյանը կարևորում է ազդարարների պաշտպանության ինստիտուտի ներդրումը եւ հարթակի ստեղծումը։ Այսինքն օրինակ նման այդ քաղաքացին կամ նման քաղաքացիներ, որ գիտեն ինչ որ նման դեպքերի մասին եւ չեն ուզենա, որ իրենց անձը հայտնի լիներ, որ ինչ-ինչ ասեն քա վրեժխնդրություն չլիներ իրենց նկատմամբ, իրենք եթե լինի, հա, համապատասխան մեխանիզմ հաղորդում տվող անձանց իրավունքների պաշտպանության, ապա ինքը կարող է գուցե անանուն հաղորդում ներկայացնել կոնկրետ փաստերով։ Հաշմանդամության կարգը տրամադրելիս ոլորտի առողջացման համար խոչընդոտ են նաև բժշկության եւ իրավաբանության համադրումը։ Փաստաբան Աշոտ Նուրիջանյանի խոսքերով հաշմանդամության կարգի տրամադրման գործընթացով զբաղվում են բժիշկները, սակայն վարչարարության տեսանկյունից այն արդեն իրավաբանական գործառույթ է։ Բացի այդ, խնդիր է առաջանում նաև հաշմանդամության կարգը որոշելիս։ Քանի որ մարդիկ եւ հետեւաբար օրգանիզմները ինդիվիդուալ են, միշտ խնդիրներ է լինում։ Օրինակ, ինչ որ մեկի մոտ ինչ որ մի հիվանդություն ըստ կառավարության որոշման չափանիշը չի համապատասխանում, որպիսի տրամադրվի հաշմանդամության կարգ, սակայն ըստ էության այլ հիվանդության մեջ կամ այլ հիվանդության հետ կամ այլ թերության հետ համադրության մեջ օրգանիզմը դիսֆունկցիոնալ առումով հաշմանդամի հավասար խանգարում ունի։ Հաշմանդամության կարգը սահմանելիս կոռուպցիոն երևույթներ առաջանում են ոչ միայն գործակալության աշխատակիցների գործունեությունից, քաղաքացիները նույնպես իրենց մեղքի բաժինն ունեն։ Այդուհանդերձ Մարատ Ատոմյանը շեշտում է, որ պետական մարմինները պետք է այնպիսի համակարգեր ստեղծեն, որ ամեն անգամ քաղաքացու կողմից վերաբերմունք ցույց տալիս պաշտոնատար անձը չներգրավի կոռուպցիոն գործարքի մեջ։
Սննդի անվտանգության ոլորտում կան բազմաթիվ իրավական բացեր, որոնք կարող են ուղիղ կապ ունենալ որակյալ և անվտանգ սնունդ ունենալու համար։ Ինչ աշխատանքներ են տարվում դրանք լրացնելու համար և ինչ խնդիրներ կան ոլորտում, պարզեց Ալիսա Չիլինգարյանը։ Հայաստանի Հանրապետություն ներմուծվում է նաև գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ պարունակող սննդամթերք, ինչը շատերի մոտ որոշակի մտավախություններ է առաջացնում։ Սննդամթերքի անվտանգության և որակի հսկողության տեսչության պետ Վահե Դանիելյանը նշում է, որ գիտականորեն ապացուցված չէ, որ նման սննդամթերք կարող է վնաս հասցնել առողջությանը, ինչի արդյունքում էլ Հանրապետությունում սահմանված հսկողությամբ ներմուծում է իրականացվում։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանափակում գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների կամ միայն հատուկ նշանակության սննդամթերքի համար, ուստի շուկայում կարող են լինել սննդամթերքի տեսակներ, որոնք պարունակում են գենետիկ ձևափոխված օրգանիզմներ, բայց դրանց մասին պարտադիր նրանց մակնշման մեջ նշումը լինում։ Մեր համար հիմնական ռիսկային խումբը հանդիսանում է հատուկ նշանակության սննդամթերքը, որտեղ իսպառ պետք է չլինեն գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ, և մենք ներմուծման փուլում առավել ուշադիր ենք լինում տվյալ փաստին։ Ինչու՞ չէ նաև մնացած սննդամթերքի տեսակները, որոնք որ Հայաստանի Հանրապետություն ներկրվում են, դրանք ուղեկցվում են համապատասխան փաստաթղթերով, որակը և անվտանգությունը հիմնավորող, և անհրաժեշտության դեպքում նաև ենթարկվում են լաբորատոր փորձաքննության։ Իրավաբանների Հայկական ասոցիացիայի իրավաբան Արմինե Չախալյանի խոսքով, նախկին վարչապետների օրոք գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների գործածության կենսաանվտանգության մասին օրենքի նախագիծը մի քանի անգամ ուղարկվել է ազգային ժողով և չի ընդունվել։ Պատճառաբանել են, որ կան թերություններ և բացեր, ինչի արդյունքում էլ 2014 թվականի փետրվար ամսից նախագծի մասին կարծես թե մոռացվել է։ 2006 թվականին ընդունվել է սննդի անվտանգության մասին օրենքը, որն էլ հիմնականում կարգավորում է ԴԱՇՏ-ը։ Իհարկե կարող ենք ասել, որ գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների գործածության կենսաանվտանգության մասին օրենքն է հիմնականում բաց համարվում, որովհետև օրենքի նախագիծը թերևս մի քանի անգամ հասել է ազգային ժողով, սակայն չի ընդունվել այդպես էլ։ Ներկա պահին մեր օրենսդրությունը շատ թույլ է, իրավակիր առ պրակտիկան ևս, և կարող ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ անպաշտպան են այդ կողմից, շատ երկրներ, ինչպես գիտենք, այդ հապավման այսպես ասած ԳՄՕ-ների շրջանակներում արգելել են հենց ԳՄՕ-ների օգտագործումը պետական մակարդակով, Հայաստանը թերևս հստակ դիրքորոշում կարծում եմ ներկա պահին չունի։ Հասարակության մեջ կա կարծիք, որ Հանրապետությունում ևս արտադրվում է գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ պարունակող սննդամթերք, հատկապես ջերմոցային պայմաններում աճեցված բանջարեղենի համար։ Այդ մասին Վահե Դանիելյանը հայտնեց, որ նման տեղեկատվության ինքը չի տիրապետում, և այս պահի տվյալներով Հայաստանում նմանատիպ սննդամթերք չի արտադրվում։ Մարդկանց մոտ մտավախություն կա, որ նման սննդամթերք Հայաստանում կարող է արտադրվի, օրինակ շատերի մոտ թյուր կարծիք կար, որ ասում են, որ ասենք լոլիկից գալիս է ձկան համ, դա գենի արդյունք է։ Այդ գենետիկ ձևափոխված օրգանիզմներից չի կարա ձկան գենի համ գա, եթե այնտեղ ինքը գենետիկ ձևափոխված է, ուղղակի ագրոտեխնիկական միջոցառումները, երբ որ ճիշտ չեն իրականացնում, կարող ասենք ձկնաբուծարանի ջրով ոռոգում իրականացնեն ջերմատան, և ընդեղից բնականաբար այդ ջրից հոտը անցնի նաև տվյալ պտղին կամ բանջարեղենին։ Իրավաբանը պնդում է, որ սննդի անվտանգությունն ամենաառաջինը վերաբերում է մարդու կյանքի և առողջության իրավունքին, որով էլ կարևորվում է ոլորտը, իսկ պետական մակարդակով պետք է համապատասխան ծրագրերն ավելի ակտիվ գործեն, օրենքի նախագիծն էլ թարմեցվի ոլորտի փորձագետների կողմից։ Ամեն դեպքում շուկան չի վերահսկվում ԳՄՕ-ների տեսանկյունից, միայն սննդի անվտանգության մասին օրենքում է որոշակի նշումներ կատարվում այն մասին, որ կոնկրետ եթե գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմ է օգտագործվում այս կամ այս սննդամթերքի մեջ, որը գերազանցում է 0.9%-ը, ապա պետք է համապատասխան մակնշում լինի։ Սակայն իրավակիր առ պրակտիկան, թե ինչպես է գործում այդ նորմը մեր իրականությունում, շատ դժվար է ասել։ Մենք փորձում ենք գտնել համապատասխան միջոցներ, որպեսզի ակտիվացնենք ավելի շատ մոնիտորինգի իրականացումը, որպեսզի մենք կարողանանք շուկայում գնահատական տրել, ձեր ասած որ տոկոսն է պարունակում կամ որ տոկոսը չի պարունակում, որտեղ միայն տեսչական ստուգումներով և սահմանափակ ռեսուրսներով, ինչու՞ չէ նաև տեսչական ստուգումների սահմանափակ քանակով, մենք այսօր լիարժեք պատկեր չենք կարող ունենալ։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։